Լիբանանի մեջ մեկ վտանգավորքից ևս հատված է, Իսրայելի պաշտպանության բանակը քննարկեց մակ խաղաղապահները Բորել։ Հայաստանի արտաքին գործոստ նախարարությունը դադարեց Լիբանանի մեջ մագի ժամանակավոր ուժերու Գետրոնագայանին վրա հարձակումը։ COP29-ն համաշխարհային արևդուրի ակնկալիքները գնվազին, Financial Times։ Միջազգային ասպարեզի մեջ մերթիր որոշումները նման են Պեզեշկյան Պուտինին։ Իրանի հետ գործակցությունը Մոսկվայի առաջնահերթություններն է Պուտին։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ սահմանելու բարակային Վրաստանի դնդեսությունը 10% անգում պիտի արձանագրե Կոբախիձե։ Զելենսկին Իտալիայի վարչապետին հետ Ուկրաինայի հաղթանակի ծրագիրը քննարկած է։ Իսրայել հրցիրագործեց Բեյրութի կենտրոնական հատվածը, ավելի քան 20 զոհ գա, 100 դասեն ավելի վիրավորներ, Reuters։ Լիբանանեն շուրջ 200 արգ արձակված է Իսրայելի ուղությամբ, հայտնի է 1 զոհի եւ վիրավորներու մասին։ Ֆլորիդայի մեջ Միլտոն Փոթորիկի պատճառով արնվազն 16 անձ զոհված է։